1988 փետրվարի 10-ին իշխանությունից հենց նոր հեռացած ՀՀՇ-ն քննարկում է նախագահի ընտրություններին մասնակցելու ձևաչափը։ Բացառված է նույնիսկ, որ թեկնածու առաջադրեն։ Եթե առաջադրման հարց լինի Վանո Սիրադեղյանի թեկնածուսան հարցը, եւ հնարավոր է նաեւ Բաբկեն Արաքսյանին։ Սուբյեկտիվ իմ կարծիքս այն է, որ եթե մենք թեկնածու չունենանք, մենք պետք է պաշտպանենք Վազգեն Սարգսյանին։ 1998-ի այսօրը ֆինանսների և էկոնոմիկայի նախարար Արմեն Դարփինյանը խոստովանում է, որ Հայաստանը ծախսելու վարկեր չի ստանում միջազգային կառույցներից։ Նրա ստացած վարկերը կենտրոնական բանկի միջոցներն ամրապնդելու համար են։ Նա վստահեցնում է, որ հերթական 16 միլիոն դոլար վարկը Հայաստանի համար կլինի վերջինը։ Ի դեպ, չծրագրավորված նախագահի ընտրությունների համար գումար կտրամադրվի բյուջեի պահուստային ֆոնդից։ Նույն օրը ազգային անվտանգության շենքից 2.5 տարվա ազատազրկումից հետո ազատ է արձակվում Վահան Պլյուս 30 գործի գլխավոր դատապարտյալը, դաշնակցական Վահան Հովանիսյանը։ Նա դատապարտվել էր իշխանության տապալման և հեղաշրջման կոչերի համար, հիմա արդեն նա կարող է կոչեր անել, սակայն դեռ չի անի։ Հիմա մի քիչ հուզական պահ է, ինչպես տեսնում եք, և երկրորդը, ճիշտ ասած, ես հիմա ի վիճակի չեմ ֆիզիկապես անալիզներ անել։ Ես եւ իմ կուսակցության անդամները պայքարել ենք իշխանության դեմ եւ էլի կպայքարենք, եթե պետք լինի, արդեն վերագրանցված դաշնակցության գրասենյակում, ասում է Վահան Հովանիսյանը։ Գուցե ինքն էլ առաջադրվի նախագահի թեկնածու։ Գերագույն մարմինը օրերս, նույնիսկ կարելի ասել մոտակա ժամերի ընթացքում կվճռի այդ հարցը։ 1999-ի փետրվարի 10-ին Դավիթ Շահնազարյանը հայտարարում է, որ իշխանություններն իրենց ապակայունացնող ելույթներով միայն սրում են իրավիճակը Հայաստանում։ Պետության ներքին գործերի և ազգային անվտանգության նախարարը իր տեղակալի ներքին զորքերի հրամանատարի սպանված տեղակալի թաղման երեկոյան հայտարարում է, որ Հանրապետությունում իրավիճակը հանդարտ է։ Իշխանությունները պետք է հեռանան, ինչքան շուտ, այնքան լավ, միակ ճանապարհը հեռանալու, որ խորհրդարանը նրանց անվստահություն հայտնի։ Ռոբերտ Քոչեյանին առընթեր մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Պարուհ Հարիկյանը նույն օրն ասում է, որ ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա։ Վերջին 6 ամսում Հայաստանում տեղի է ունեցել 3 աղմկահարույց սպանություն, սակայն քանի որ սահմանադրությունը մեկ առանձին նախարարի հեռացնելու հնարավորություն չի տալիս ըստ Հարիկյանի, Սերժ Սարգսյանը կամ պետք է ինքնակամ հեռանա, կամ խորհրդարանն ամբողջ կառավարության անվստահություն հայտնի։ 2000-ի այս օրերին կառավարությունն սկսում է էներգետիկ բաշխիշ ցանցերի սեփականաշնորհման գործընթացը։ Փետրվարի 10-ին պոտենցիալ գնորդներին ներկայացվում է ցանցերի ձեռքբերման նպաստավոր պայմանները։ Պետք է գտնել այն ոսկյա միջինը, որը հնարավորություն կտա թե պահպանելու սակագները, և թե առավելագույնի հասցնելու բաշխիշ ցանցերի գինը։ Այսօրվա դրությամբ ցանցերին հավակնում է 8 ընկերություն, որոնցից ոչ մեկը տեղական չէ։ Այդպիսի ընկերություն Հայաստանում չկա, որ այդքան մեծ գումար տա։ Որևէ հայաստանյան ընկերություն նման համակարգի շահագործման փորձ չունի։ Սովետական միության ժամանակաշրջանում գնացած թոշակառուները շատ քիչ են ստանում, չեն կարողանում իրենց գոյությունը ապահովել, գոյատևել։ Իսկ ներկայիս կառավարության համակարգում գնացած թոշակառուները ստանում են մինչև 100,000, 70,000 թոշակ, իսկ ինձ տալիս են ընդամենը 4,000 թոշակ։ Խորհրդային միության օրոք թոշակառու դարձածները 2000-ի փետրվարի 10-ին Բաղրամյան 26-ին են եկել նախագահի աշխատակազմի ղեկավար Սերժ Սարգսյանից պահանջելու իր խոսքերի գինը, ըստ որի ինքը զբաղվելու է խորհրդային թոշակառուների թոշակով, սակայն մարդը կառավարության նիստի էր, չէր կարող պատասխան տալ։ Առաջինը մենք առաջարկում ենք գործից հեռացնել ֆինանսների նախարար Բարխուդարյանին, Խոսրո Բարությունյանին։ Թոշակառուները պահանջում են փոխել նաև զինծառայողների մասին օրենքը և բարձրացնել իրենց թոշակները։ Այստեղից նրանք շարժվում են կառավարություն և բանակցում տարածքային կառավարման նախարար Խոսրո Հարությունյանի հետ։ Որոշեցին 7 օր հետո վերջնականապես պատասխան կտան մեզ, այսինքն հարցը քննարկել են վարչապետի մոտ։ 2001-ի փետրվարի 10-ին խորհրդարանի մոտ հավաքված առևտրականները սպասում են ՀԴՄ-ների տեղադրման մասին օրենքի առաջին ընթերցման ընդունմանը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Տիգրան Թորոսյանը խորհրդարանին առաջարկում է օրենքն ընդունել և հետո լրամշակել։ Մենք այլևս ելույթներ չունենանք, անմիջապես առաջին ընթերցումով հրաժարվում ենք, մեր խոսքը հաստատենք միաձայն հրաժարվում ենք, և հետագայում շարունակենք աշխատել։ Կառավարությունն ասում է, որ ձեռնպակ կմնա ՀԴՄ-ների տեղադրումից մինչև խորհրդարանը կվերջացնի օրենքի վրա աշխատանքը։ Օրենքն ընդունվում է, բայց դեռ չի կիրառվի, առևտրականները խորհրդարանի որոշումն ընդունում են ցնծությամբ։ Մի
միջև չկայնեք ոչ մի արշավ։ Եղավ Ժողովուրդ ջան։ Իչմիածի պատգամավորն է։ Տեվորացի Սարի Սպուրն էր պակար։ Հաջորդ օրն ի դեպ ձեռներեսների ուրախությունը երկար չի տևում։ Ոստիկանությունը հրավիրվում դեռևս հունվարին տեղի ունեցած մի հանրահավաքի մասնակցած Հայաստան Հանրախանութի 3 առևտրական։ Եկա մոտեցան, այս մեկը քաղաքացիականով, դեռ ասաց 15-ի միտինգի մասնակցել եք, ասի, հա, ասաց մի րոպե կարելիա, մի 10 րոպեով քաղմաս ենք։ Դե ասի ինչի համար։ Բա ասաց այնտեղ ձեզ կասենք։ Հիմնավորում էսպես է, որ ամսի 19-ին մարտիկ մասնակցել են չարտոնված միտինգի, այնինչ միտինգը եղել է արտոնված, թույլատրված քաղաքապետարանի կողմից։ Մեզ մեղադրում են երթ կազմակերպելու մեջ, մենք երթ չենք կազմակերպել։ Բարեկամության փողոցը մենք չենք փակել։ Այնուամենայնիվ մասնակիցներին տուգանում են 5000 դրամով։ Հարցը այն 1000 դրամը չի, որ պետք է մուծել։ Սա մարալնի մեր վրա ազդեցություն են գործում։ Կամ թող բոլորին բռնեն 25000 մարդու, կամ էլ մի հատ փշալար անցկացնեն, բոլորը մնան ներսում։ Երևի ճիշտը դա է։ Կամ էլ ամեն մեկին մի հատ տոմսան գնան արտասահման, որպեսզի իրենք եւ գլխից ազատվեն, եւ գլխացավից։ 2002-ի այս օրերին փլատակների է վերածվում Երևանի տեխնոլոգիական քոլեջի շենքը։ Ընթացած այն վնասում է հարակիցները։ Ուժեղ աղմուկ է լսեցինք, մտածելով, որ կարող է երկրաշարժ լինի, որտեղ հոսանքի տատանում եղավ սենյակներում։ Մի հոգի մնում է փլատակների տակ, տակ սուվարորդ, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Քոլեջի աշխատակիցները սպասում էին փլուզմանը, շենքը վաղուց էր վթարային։ Դիմել էինք նախարարության, նախկին փոխնախարարին, մի երկու անգամ գրավոր դիմել էինք։ Նրանք էլ համապատասխան միջոցներ ձեռնարկել էին, որ դիմել էին քաղաքապետարան, հետո թաղապետարան, բայց դրանից հետո չոր գործը կանգնեց։ 2010-ի այսօրը ոստիկանապետ Ալիք Սարգսյանը հերքում է իր պաշտոնակության մասին լուրերը։ Ուղղակի հայտարարում եմ, իմ համար ոչ մի սև մութ ամպեր էս պահին չկան, ես շատ սիրով, լավ տրամադրությամբ իմ աշխատանքի իրագործում եմ։ Գուցե այս պաշտոնով ինքը վայելում է մարտի 1-ի պտուղները։ Դա էլ որ չլներ, ես այս պտուղը շատ մեծ հավակնություն ունեի վայելելու, հիմա էլ եմ վայելում։